Սուրբ Հոգին փոխել է իմ կյանքը։ Աստված օրհնել է զորավոր օրհնությամբ, մեզ ուղարկելով իր Որդին Հիսուս Քրիստոսը, ով որ խաչի վրա չարչարվեց, մահացավ, գերեզման դրվեց և հարություն առավ, համբարձվեց երկինք և ուղարկեց խոստացված Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին շատ զորավոր է։ Սուրբ Հոգին իմ ուսուցիչն է, իմ առաջնորդն է, ինձ բժշկողն է, իմ աչքերին լույս տվողն է, իմ հոգին նորոգողն է, իմ կոտրված, փշրված սիրտը, վերքերը կապողն է։ Ես սիրում եմ Սուրբ Հոգուն, որովհետև հասկացել եմ, գիտակցում եմ, որ առանց Սուրբ Հոգու ես անզոր մեկն էի։ Եվ հիմա Աստծո զորությունը իմ մեջ է բնակվում իր օրհնյալ Սուրբ Հոգու միջոցով։ Ես երբ որ հետ եմ նայում անցած ժամանակները, երբ որ ես չունեի Աստծո Սուրբ Հոգին, և լինելով բարեպաշտ հոգի, բարեպաշտ մարդ, անցնում էի շատ դժվար ճանապարհ, հոգիս շատ էր ծեծվում, շատ էր հալածվում աշխարհի չարությունից, կեղծիքից, ստությունից և բոլոր տեսակի վատ բաներից։ Եվ ես ոչ մի հույս չունեի, բռնվելու տեղ չունեի, չգիտեի ինչ անեի, որ փոխվեր իմ կյանքը։ Ես չգիտեի ինչ բան է զորությունը, ես չգիտեի ինչ բան է ուժը։ Էն որ ժպիտը երեսիս էի պահում, շատ մեծ ճիգեր գործադրելով, բայց ներսս օրըստօրէ դատարկվում էր, սպանվում էր և մարում էր։ Բայց փառք եմ տալիս իմ Արարիչ Աստծուն, իմ երկնավոր Հորը, որ շնորհ արեց և ուղարկեց իմ մեջ իր Սուրբ Հոգին, որով ես այսօր պարծենում եմ, պարծենում եմ և փառաբանում ու երկրպագում եմ Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն։ Ամեն, ամեն, ամեն։